Պաշտոնյան, արդեն Տավուշում սկսվել է սահմանազատման եւ սահմանագծման գործընթացը։ Մենք այսօր տեսանք, որ սյուներ են տեղադրվել Ադրբեջանի եւ Հայաստանի տարածքների միջեւ, այսինքն այն հողերը, որոնք պետք է հանձնվեին, արդեն հանձնվել են։ Այս գործընթացը հնարավոր է ինչ-որ ձևով կանգնեցնել։ Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմակիցները նշում են, որ դրանք հայկական տարածքներ չեն, դրանք ընդհանրապես արոտավայրեր են։ Ինչ նշանակություն ունեն այդ հողերը Տավուշի ամրության թիկունքի համար եւ ռազմավարական ստրատեգիական նշանակության ինչ դիրքեր, քանի դիրք մենք կորցրեցինք։ Հիմա ասել, քանի դիրք ենք մենք կորցրել, ես չեմ կարող, որովհետեւ տեղում կոնկրետ ես չգիտեմ, ինչ գործողություններ են կատարվել եւ այդ շունները, որոնք որ արդեն կան, կոնկրետ որ հատվածում է, տեղեկություն չունեմ։ Միայն համացանցերից այսօր մենք նկատեցինք, որ այդ հատվածում ականաձերծում է գնում եւ նաեւ պայթեցումների մասին էին զգուշացրել պաշտպանության նախարարությունից։ Ակնհայտ է, որ այդ ամենը բոլորը կարելի ասել ապօրինի գործողություններ են, ի՞նչ առումով, որովհետև դրանք չեն համապատասխանում սահմանազատման եւ սահմանագծման գործընթացին եւ նաեւ առաջավոր փորձին, որը որ գոյություն ունի միջազգային հարթակում։ Ես այսօր հիշեցի, որ 2021 թվականի նոյեմբերին մենք լսումներ էինք կազմակերպել սահմանազատման եւ սահմանագծման վերաբերյալ, եւ հիմնական պատճառը առիթը այն էր, որ Ադրբեջանի այսպես զավթողական գործողությունների շնորհիվ 2020 թվականի պատերազմից հետո Ադրբեջանը փաստորեն իրականացնում էր սադրանքներ, հարձակողական գործողություններ եւ սահմանը գծում էր։ Եվ մենք ուզում էինք մեր հայ հանրությանը ներկայացնել այդ գործընթացի հիմնական ընթացակարգերը, հաջորդականությունը, բայց այս իշխանության կողմից չընդունվեց։ Եվ կարող եմ ասել, որ այսօր էլ Ադրբեջանը սահմանագծում է իրականացնում, արդեն իսկ Նիկոլ Փաշինյանի ձեռքերով, որովհետև միջազգային փորձը եւ ԵԱՀԿ-ը ընդունված համապատասխան փաստաթուղթը խոսում է նրա մասին, որ հաջորդականությունը հետևյալն է. առաջինը, պետք է գալ համաձայնության, երկու հարևան պետություններ գալիս են այն համաձայնության, որ պատրաստ են խաղաղ համակեցությամբ ապրելու, համաձայնագիր են ստորագրում եւ այդ համաձայնագրի համաձայն որոշում են եւ հաջորդականությունը եւ այն սկզբունքները, որը որ գոյություն ունի։ Օրինակ, ամենակարևոր սկզբունքը սահմանների ճշգրտումը, սահմանազատումը չի կարող լինել ապագա լարվածության, ապակայունացման, այսինքն սադրանքների առիթ։ Երկրորդը, սահմանազատում է իրականացվում քարտեզի վրա, այդ քարտեզները գոյություն չունեն, որևիցե մի քարտեզի հետ, ասենք, ինչ որ կոորդինատների ճշգրտման ոչինչ չի եղել։ Եվ դեռ ավելին, Ադրբեջանը գտնվում է մեր տարածներում, գիտենք, չէ՞, բոլորս 200-ից ավելի քառակուսի կիլոմետր զավթել են։ Եվ այդ սկզբունքը, եթե հաշվի առնենք, Ադրբեջանը առաջինը պետք է հենց այդ տարածներից հետ գնա։ Հաջորդը, եթե Արտգործ նախարարությունների հայտարարության մեջ նշվում է, որ մինչև մայիսի 15-ը պետք է ավարտվի սահմանազատումը, կոնկրետ որն է շտապողականությունը եւ ով է ասել, որ մինչև մայիսի 15-ը պետք է սահմանազատեն Ուգան երկու պետությունների հանձնաժողովները համաձայնության։ Աննար է, դա խոսում է նրա մասին, որ նորից պարտադրվում է հակառակորդի կողմից։ Եվ երրորդ քայլը, դա կոնկրետ արդեն սահմանագծումն է, երբ որ պայմանավորվել են որտեղ ինչ անեն, կոնկրետ սահմանը կահավորվում է, եւ ես գտնում եմ, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ուղղակի
խախտելով ընդհացակարգերը վերջից են սկսում։ Ընդ որում ժողովրդին, ընդ որում մեր մերց բնակավայրերի բնակիչներին վախեցնելով, որ պատերազմ կլինի։ Հիմա նաև հատվածական է անցկացվում։ Սա խոսում է նրա մասին, որ Ադրբեջանը քայլեր է իրականացնում, որը որ իրեն ձեռնատու է։ Ինքը հրաժարվել է Ադրբեջանի ԽՍՀ-ի իրավահաջորդությունից, բայց այնտեղ որտեղ որ ձեռք է տալիս, ինչ որ քարտեզներ են ցույց տալիս, կամ էլ ասենք GPS-ներով են։ Ալմատայի ինչ հրճակագիր է լինի, սահմանազատման և սահմանագծման մեջ հաջորդականություն կա։ Ելնելով այսօրվա փաստացի զբաղեցրած դիրքերի վրա հենվելով, դրանից ելնելով պետք է իրականացվի սահմանազատումը և սահմանագծումը, բայց ձեր ասած տվյալ հատվածում իրականացնելը։ Իրականում այնտեղ մենք ունենք ուժեղ պաշտպանություն, իրականում այդ ուժեղ պաշտպանությունը կխարխլվի, դիրքերը հետ քաշվելու պարագայում Ադրբեջանը այնտեղ նույնպես կունենա առավելություններ։ Այդտեղով անցնում է մեր ռազմավարական ճանապարհը, որը ոչ միայն ներպետական ճանապարհ է, ինքը նաև միջպետական ճանապարհ է, որը որ անցնում է Իրանից Հայաստանի միջով, միանում Վրաստանի և Ռուսաստանի դաշնությանը։ Այսօր Արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովում, ազգային ժողովի, քննարկվում էր իրականացում։ Եվ մեր հիմնական մեսիջը, այսինքն մեր պատգամավորների, այդ հանձնաժողովի պատգամավորների, հիմնական մեսիջը այն էր, որ դուք անօրինական սահմանազատում և սահմանագծում եք իրականացնում, պետք է պաշտպանել ընդհացակարգերը, և այդ ընդհացակարգերի կազմելը, ընդհացակարգերի նույնիսկ պաշտպանման դեպքում, այն կապ չպետք է ունենա ընդհանուր առմամբ Արցախի ժողովրդի, Արցախի ապագայի, Արցախի ժողովրդի հավաքական հետ վերադարձման հետ։ Իսկ ԿՊԱ-ական պատգամավորների հիմնական մեսիջը, իրենք ինչ ուզում էին ներկայացնեին հանրությանը, իրենք պարզապես փաստաբանություն են անում իրենց անօրինականությունների, իրենց սխալների և նաև Ադրբեջանի գործողությունները արդարացման, այսպես խոսքեր էին ասում։ Ինչու է Նիկոլ Փաշինյանը ականաձերծում այդ տարածքները նոր հանձնությունները, ինչու։ Տեսեք, դե եթե խոսքը գնում է, դա իրավական ընդհացակարգին համապատասխան է, կամ զինվածությունները պետք է այդ գործողությունները անեն նոր տան։ Ես կարծում եմ, որ առաջինը ասեցի, որ իրենք ապօրինություններ են անում։ Մեկ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունից ելնելով, որտեղ սահմանի յուրաքանչյուր փոփոխության դեպքում պետք է հանրաքվե անցկացվի։ Իսկ ինչ վերաբերում է ականաձերծմանը, դա երևի իրենց պայմանավորվածությունների արդյունքում է, որովհետև մեր ականապատման դաշտը մենք գիտենք, մեր զորքերն են տեղյակ, ականաձերծում են, որպեսզի ադրբեջանցիները գան այդ տարածքները զբաղեցնեն։